Ողջույն։ Հոդված 3 ակումբը առաջին լրատվականի հետ մեկնարկում է հաղորդումների շարք։ Ամեն շաբաթավերջին ես, Գայանե Աբրահամյանս, Թաթուլ Հակոբյանը եւ Արշալուս Մղդասյանը կքննարկենք, կվերլուծենք քաղաքական, հասարակական, ներհայաստանյան եւ տարածաշրջանային իրադարձություններն ու հիմնահարցերը։ Այս շաբաթ բնականաբար խոսելու ենք սահմանային լարվածության խնդիրների մասին։ Պատերազմից հետո առաջին թերևս էսկալացիան էր եւ հասկանալի էր, որ նոյեմբերի 9-ից հետո հասկանալի էր, որ մայիսի 12-ից առավել եւս մայիսի 12-ից հետո մենք ունենալու ենք նման էսկալացիա, որը թերևս ակնկալվում էր ամենօրյա ռեժիմով Ադրբեջանի հոխորտանքներից եւ սպառնալիքներից, բայց չկարողացանք հերթական անգամ կանխել։ Թաթուլը վերջին օրերին հենց կապանում էր, Սյունիքում էր, տարբեր հատվածներում, պիտի խնդրեմ Թաթուլը ներկայացնի, հետո արդեն քննարկենք ընդհանուր իրավիճակը, նաև քաղաքական եւ տարածաշրջանում տեղի ունեցող process-ները, որոնք այս ամենի հետևում են թերևս։ Ողջույն, ես կարծում եմ, որ մի քանի հարթություններով պետք է այս հարցը դիտարկել, ինչու տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ որովհետև Ադրբեջանն ու Հայաստանը դիրքավորվում են նոր սահմանի երկայնքով։ Ցավոք մենք հրադադարից հետո 94 թվականի մենք անտեսեցինք Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանը, մենք ինչ կարող էինք անել, մանավանդ որ Հայաստանի իրար հաջորդող իշխանությունները անընդհատ այդ մասին խոսում էին, ասում էին 7 շրջանները հետ ենք տալու, այսինքն մենք կարող էինք մեր այն ժամանակ գոնե մեզ համար այդ դեմարկացիայի, դիլիմիտացիայի գիծը տանել, կահավորել, ինչու ոչ, բայց ընկանք իլյուզիաների, պատրանքների գիրկը եւ երբ որ պատերազմի եղավ մենք պարտվեցինք, մենք կանգնեցինք լրջագույն մարտահրավերի առաջ։ Պարզվեց, որ մեր սահմանները հարյուրավոր կիլոմետրերով ավելացել են, երկարել են եւ մենք չունենք այդ ուժն ու հնարավորությունը, հատկապես պարտությունից հետո։ Հիմա տեղի ունենում Ադրբեջանը ուզում է այդ սահմանի երկայնքով ամրանալ, որպեսզի կարողանա ավելի իշխող դիրքեր գրավել, Հայաստանը դրան փորձում է հակազդել եւ կարող եմ ասել, որ 44-օրյա պատերազմից հետո այս 1 տարվա ընթացքում առաջին անգամ հայկական բանակը կարողացավ իր ուժը ցույց տալ եւ սա շատ կարեւոր նշան է, հուսանք, որ սա շրջադարձի կետն է, շատ ցավալի էր, որ դա տեղի ունեցավ էլի մարդկային զոհերի կորուստների հաշվին։ Երկրորդը, որ ուզում եմ նշել, ամսի 8-ին, նոյեմբերի 8-ին Ռուսաստանը երկու մակարդակով արտգործնախարարության, ապա երակող ֆորմատով ռուսական ներկայացուցիչ Օվերչուկի ուրեմն շուրթերով հայտարարեց, որ միջանցք չի լինելու, չի քննարկվում միջանցքը, որին հետևեց Ադրբեջանի պատասխանը։ Ամսի 10-ին 11-ին մաքսակետ դրեցին այն հատվածում, որ անցել է նրանց վերահսկողության տակ Որոտանի հատվածում, ամսի 15-16-ին էլ դրեցին Կապան ճակատեն, այսինքն Ղազանչի գյուղի իրաց կողմից արդեն Զանգելանի շրջանի եւ սա էր, որին հետևեց այս էսկալացիան։ Բայց գիտեք, Գայանե, ես մտածում եմ, որ Արշալույսն էլ հավանաբար, որ ավելի շատ ռուսական միջազգային բանն է հետևում։ Մենք շատ դեպքերում տեղական բաներն ենք հետևում, բայց պատկերը իմ կարծիքով շատ ավելի ամբողջական է եւ շատ ավելի տարածաշրջանային։ Եվ մենք պատկերի մեջ մենակ հայկականն ենք դիտում, եւ երբ որ հայկականն ես դիտում, քեզ իհարկե մեր սիրտը ցավում է յուրաքանչյուր բլրի համար, յուրաքանչյուր մետրի համար, բայց երբ որ դնում ես մեծ պատկերի մեջ, ասենք Թուրքիայի եւ Ռուսաստանի համար շատ կարեւոր է այս սարնումն է, այս թե մյուս սարնումն է, այսինքն այդ մեծ գերտերությունների համար, այսինքն բայց մեզ համար է կարեւոր եւ մեր դեպքում մենք ինքներս տարբեր գործողություններ հատկապես քաղաքական չիրականացրեցինք մայիսի 12-ից եւ հենց սրան եմ ուզում անդրադառնամ նաեւ Եվ դրա հետևանքներ նաև այն, որ այսօր մենք ունենք միջազգային արդեն արձագանքներ, որոնք բացարձակ այլևս համադրելի չեն այն, ինչ ունենք մայիսի 12-ից հետո։ Շատ պարզ մի օրինակ բերեմ, Եվ ընդհանրապես, տեսեք, մայիսի 12-ից հետո, երբ մենք ասացինք, որ հստակ խախտվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինչ արվեց դրանից հետո։ Մենք ուղղակի հայտարարեցինք եւ իրավական ճանապարհով ոչինչ չարեցինք։ Այսինքն հենց այդ օրերին, եթե մենք դիմենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, մենք կարձանագրեինք, կֆիքսեինք, որ այո տեղի ունեցել
Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ոտնձգություն եւ ոչ թե ոտնձգության փորձ, որովհետեւ հենց այդպիսի նաեւ արտահայտություններ արվեցին, որ տեղի ունեցել խախտման փորձ, այլ հենց տեղի ունեցել խախտում։ Շատ է քննարկվում, թե ինչ կտա ընդհանրապես ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու մեր քայլերը եւ արդյոք դա կհանգեցնի բանաձևի ընդունման եւ այլն, ես ուզում եմ այստեղ նաեւ շեշտել, որ անգամ եթե չլինի բանաձև, անգամ եթե հստակ այդտեղ գործողություններ չարվեն, որևէ միջազգային այլ գործողություն միջազգային իրավունքի հաստատման, որ խախտվել են, որը փաստագրում է ըստ էության, որ խախտվել են Հայաստանի սուվերեն տարածքը, խախտվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այլ ճանապարհ չկա։ Եվ այստեղ է, որ մենք ըստ էության դուք ասացիք բանակ առաջին անգամ կրվեց։ Մայիսի 12-ին որոշում էր կայացվել չգնալ այդ էսկալացիայի, գուցե եւ ճիշտ էր, որովհետեւ հասկանում ենք, թե ինչի դա կարող է հանգեցնել։ Բայց մենք այս դեպքում կրկին բանակը մենակ թողեցինք քաղաքական դաշտում, հա, դիվանագիտության դաշտում։ Այս անգամ այս հրադադարը ինչ գինք ունենա, այդ դա եմ ուզում նաեւ հասկանանք, քննարկենք։ Տարածաշրջանային ողջույն, տարածաշրջանային պատկերը իհարկե շատ կարևոր է, որովհետև երբ փորձում ես հասկանալ, թե ինչ է կատարվում հայ-ադրբեջանական սահմանին, իսկ այդ խնդիրը արդեն իսկ Ռուսաստան-Թուրքիա հարթությունում է նաև քննարկվում եւ գլխավորապես կարող եմ ասել, այնտեղ են որոշումները կայացվում, այս առումով շատ կարևոր է իհարկե ակտիվ դիվանագիտությունը։ Բայց այստեղ էլի մի քանի հարթություններ կան ակտիվ դիվանագիտություն։ Դիվանագիտությունը ինչ է անում կամ ինչպես է մեր դիրքորոշումները ֆիքսում այդ 3+3 ֆորմատի վերաբերյալ եւ դիվանագիտությունը ինչ է անում առհասարակ միջազգային ուրեմն ատյանների, կառույցների կամ այլ պետությունների հետ համագործակցության տեսանկյունից։ Առաջին անգամը կարող եմ ասել երևի, որ այս անգամ գրեթե չեղան դատապարտող հայտարարություններ Ադրբեջանի նկատմամբ, բացի 1-2-ից։ Մինչդեռ մայիսի 12-ին մենք առնվազն ունեինք 5 պետությունից ուղղված, այսինքն Ֆրանսիա, Կանադա, Հնդկաստան, պետդեպարտամենտ, որը բավական հավասարակշիռ էր։ Հիմա մեր արտաքին քաղաքականությունը դարձել է գերռեակցիոն, այսինքն առաջ եթե ինքը ուղղակի ռեակցիոն էր, ինքը հետևում էր այն ինչ որ գործընթացների եւ ռեակցիա էր տալիս։ Հիմա չգիտեմ, ինքը երևի թմբիրի մեջ է եւ ընթացած ինչ որ բաներ է փորձում անել։ Եվ սա նաեւ գալիս է ապացուցելու կամ հերքելու այն թեզը, որ քաղաքական իշխանությունն է տանում, այ մենք քաղաքական դեմքերի ենք նշանակում արտաքին գործերի նախարար, պաշտպանության նախարար եւ այլ, որպեսզի ավելի լավ կառավարենք այդ կառույցները։ Ես չգիտեմ այդ կառույցների լավ կառավարման ցուցանիշի գնահատականը կամ ինչպիսին է քաղաքական իշխանության մոտ, բայց մենք այսօր գոնե տեսնում ենք, որ այդ կառույցը չի կարողացել անել այն գործը, որը պետք է աներ կոնկրետ այս սրա վերաբերյալ։ Ինչ վերաբերում է 3+3-ին, որը ավելի ու ավելի կարծես միս ու այրուն է ստանում այս գործընթացում, մենք որքան էլ աչքներս փակենք, ասենք, գիտեք ինչ դրան չենք մասնակցում կամ փորձենք ինչ որ մանևրել եւ այլ, կամ այդ կառույցը կլինի եւ մենք կլինենք զոհասեղանին, այդ այսինքն ֆորմատը կձևավորվի, կամ մենք փորձենք այդ ֆորմատում ինչ որ բան անել, փորձելով Ռուսաստանի, Իրանի հետ համագործակցել եւ մեր շահերը առաջ տանել։ Սա շատ նման է, գիտեք, Թաթուլ, սա շատ նման է Ղարաբաղյան հիմնախնդրի ժամանակ մինչեւ պատերազմը, երբ որ մեզ ասում էին Հայաստանի դիրքորոշումը ո՞րն է։ Ինչ ենք պատրաստ տալ, ինչ ենք պատրաստ պահել, մեր դիրքորոշումը, եթե շատ կոպիտ ձևակերպեմ, հույսն էր, որ Ադրբեջանը միշտ կհրաժարվի ինչ-որ առաջարկներից եւ մենք կասենք, դեք տեսեք, մենք կողմ ենք, Ադրբեջանը հրաժարվում է։ Երբ Ադրբեջանը ասաց, ես ինչ-որ բանի կողմ եմ, մենք սկսեցինք ինչ-որ նոր բաներ առաջ բերել, ստատուս, այս հարցերը պետք է քննարկենք, հասկանանք։ Այսինքն չլինի այնպես, որ գա մենք փաստի առաջ կանգնենք, 3+3-ը ձևավորվի, իսկ դա կարծես թե ձևավորվում է, որովհետև շատ կարևոր հարցեր Թաթուլը կփաստի, դուք կփաստեք արդեն Ռուսաստան, Իրանա քննարկվում, Ռուսաստան, Թուրքիա է քննարկվում, այսինքն այս 3 երկրներին վերաբերող գոնե Հայաստանի եւ Ադրբեջանի վերաբերող հարցեր այդ ֆորմատով է քննարկվում։ Մի բան էստեղ ուղղակի փաստենք կրկին, որ վերջին հրադադարը ըստ ժամանակագրական նաեւ որոշակի դիտարկում եթե իրականացնենք, հստակ էր, որ հրադադարը տեղի ունեցավ Իրանի նախագահի եւ Պուտինի խոսակցությունից հեռախոսազրույցից հետո։ Ըստ էության հենց այդպիսին էր, այսինքն այնինչ Արշալույսը նոր ասաց, որ
տարածաշրջանում տեղի ունեն process-ներ, որոնց մենք ուզենք թե չուզենք, մասնակցենք թե չմասնակցենք, դրանք մեզ են վերաբերում եւ այդ process-ները այսպես թե այնպես իրականացվում են, մեծ հաշվով ստացվում է, որ մենք այդ process-ներից դուրս ենք։ Դե դրա համար պետք է մասնակցել։ Դուրս լինելուն ուղղված ինչ պիտի անենք, դուրս չմնալու։ Մենք պետք է դուրս չմնանք, մենք պետք է չվախենանք, որ ասեն, դե գիտեք ինչ կա, արևմուտքը մեզ վրա չղայնանա, որ ասենք այդ ֆորմատին մենք մասնակցենք, բայց այստեղ այո, Հայաստանի բախտն է վճռվում։ Եվ ինչ մենք պետք է նայենք, թե ինչպես են Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը, այսինքն տարածաշրջանային 3 ծանր քաշայինները մեր ճակատագիրը որոշում մեր փոխարեն։ Ես դες ասեմ ավելին, այսօր Ադրբեջանը, ու գիտեք, սա հայկական հերթական նոր միֆերից է, որ իբր Ադրբեջանը էս խաղում Թուրքիայի լրիվ բանի տակ է հանդես գալի։ Նման բան չկա։ Ադրբեջանը այսօր առանձին խաղացող է եւ ինքը նույնիսկ հավակնում է այս ֆորմատի մեջ շատ կարեւոր դերակատարություն կատարել։ Վրաստանի դեպքը հայտնի է, Վրաստանը ուղղակի չի ուզում եւ նաեւ Վրաստանի վրա են շատ ուժեղ ճնշումները, որ նա չմասնակցի եւ նա ինքը կարող է չմասնակցել, որովհետեւ ինքը կարող է շատ բան չկորցնել։ Մենք շատ բան կարող ենք կորցնել։ Հետևաբար պետք է ներգրավվել եւ պետք է մասնակցել։ Իսկ մենք ունենք ներուժ որևէ կերպ հակազդելու դրան։ Նախ չունենք հակազդելու դրան եւ երկրորդ մենք ուրեմն եթե մենք դնենք մի կողմ, ուրեմն այդ խոշոր տերությունները եւ Ադրբեջանը կքննարկեն մեր հարցերը, այնպես որ պետք է ներգրավել։ Բայց ես ուզում եմ վերադառնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն, այնպես ՄԱԿ դիմելուն։ Նայեք, ՄԱԿ-ը միայն անվտանգության խորհրդի բանաձևերով չէ, օրինակ հիշում եմ 92 թվականին, երբ որ Ադրբեջանը գրավեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք Արցվաշենը, այն ժամանակ ՄԱԿ-ի մեր դեսպանը Ալեքսանդր Արզումանյանն էր, որը հիմա էլի դեսպան է Եվրոպայում, հա։ Ուրեմն մենք դիմեցինք ՄԱԿ-ին, ՄԱԿ-ը բանաձև չընդունեց, բայց ՄԱԿ-ը գլխավոր ուրեմն վեհաժողովի բանաձև հայտարարություն ընդունեց, այսինքն ասամբլեայի միջոցով եւ այսինքն դա եւս մի տարբերակ է, այո։ Հիմա, երբ որ մենք ասում ենք դիմել ՄԱԿ, մենք պետք է հասկանանք, եթե ՄԱԿ-ը ընդունում է բանաձև, դա ինչ է մեզ տալու։ Արդյոք դրանից մենք կարող ենք դիվանագիտական ճանապարհով փորձել օգուտներ քաղել։ Եթե այո, ապա մենք պետք է այդ ուղղությամբ էլ աշխատենք եւ ընդհանրապես մենք պետք է աշխատենք բոլոր ուղղություններով։ Այսինքն միայն մեկ ուղղությամբ աշխատել եւ Ռուսաստանի հետ, աշխատել եւ Թուրքիայի հետ, եւ Իրանի հետ, եւ բազմակողմ եւ երկկողմ հնարավոր բոլոր հարթակներում։ Սա է բազմակողմ դիվանագիտությունը եւ ոչ թե մենակ սпасել թե ուրիշները ինչ պետք է որոշին եւ մենք պետք է մեր դժգոհությունը հայտնենք այս ինչ ասեմ այս չար աշխարհից, որ ինչու է մեզ այս վիճակի մեջ թողել։ Դե դժգոհությունների մասով վերջին ազգային ժողովի վերջին ելույթները, որոնք հիմնականում ուղղված են այնպես Ռուսաստանին, իհարկե որպես դաշնակից պետություն հայտնի է արդեն եւ արդեն նորություն չէ, որ Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունները, իդեպ ուզում եմ նաև խոսենք 97 թվականի, հա, որովհետև հիմնականում այդ համաձայնագրի հիման վրա այդ հայտարարությունը արվեց եւ Ռուսաստանից հնչող այդ անընդհատ մեղադրանքները դե գրավոր չեք դիմել, չնայած հասկանում ենք ինչու չեն դիմել նաև գրավոր եւ ներսում այսպես քննարկումները թե ինչու արդյոք պատրաստ չէր այդ թուղթը, որ գրավոր չենք դիմել, հենց այդ փաստաթղթում ուղղակի գրավոր ընթացակարգի պահանջ չկա էլ։ Եվ երկրորդ նաև պետք է ֆիքսենք, որ հենց նույն փաստաթղթից, նույն բառամթերքով, նույն պայմաններով 97 թվականին նույնը ստորագրել է նաև Ադրբեջանը, այսինքն մենք հույս դնել, որ այդ համաձայնագիրը երկկողմ աջակցության, փոխօգնության, ռազմական նաև փոխօգնության որևէ կերպ գործելու է, ի վերջո միամտություն է պարզապես։ Այստեղ գարանը կներեք, ուղղակի ուզում եմ մեր եւ Ռուսաստանի ընկալումների մասին խոսենք այդ փաստաթղթի կամ փոխադարձ օգնության եւ աջակցության ասիմետրիա գոյություն ունի այդ առումով, որովհետեւ տեսեք, մենք պատկերացնում ենք, որ եթե վաղը կրակեցին ադրբեջանցիները Հայաստանի սահմանին, հայկական դիրքերի ուղղությամբ եկան գրավեցին որոշ դիրքեր, ապա Ռուսաստանը անպայման միանգամից պետք է զորք ուղարկի այնտեղ, երբ որ Հայաստանը դիմում է եւ գնան մերոնց հետ կանգնեն կողք կողքի եւ պայքարեն դրա դեմ։ Դա այդպես չի լինի Ռուսաստանի ընկալումներում։ Ինչու՞, որովհետև ինքը չի պատկերացնում, նախ ինքը պետք է հասկանա ինչ խաղ է տեղի ունենում, հետո պետք է հասկանա որ Թուրքիան որքան է ներգրաված կամ ներգրաված չէ, պատկերը իր համար շատ ավելի լայն է։ ՆԱՏՕ-ի երկիր է, նրա հետ պետք է ընդհարում իր հետ թե պետք չէ։
ոնց կարող է ռիսկերը մինիմիզացնել։ Էլի որ նայում ենք այս վիճակում էլ կամ նախի մայիսի իրադարձություններին, ինքը արձագանքել է իհարկե, բայց չի արձագանքել այնպես ինչպես Հայաստանը կցանկանար, հա, ուղարկել է, չգիտեմ, Սիսիանում ռազմակայան է դրել կարելի է ասել, հա, ուղարկել է զորքեր Գեղարքունիք, այնտեղ ինչ որ գործողություններ են արել, այս անգամ էլ որ տեղի ունեցավ նոյեմբերի 14-ին հետո 16-ին այդ դիրքերի հետ կապված բանակցությունները իրենք են վարել։ Այսինքն ինքը ասում է ինչ եք ուզում, ես գամ եւ պատերազմեմ Ադրբեջանի հետ, ոչ, ես դա չեմ անում։ Ես անում եմ այնպես եւ այնքան, որքան կարող եմ անել այս բարդ իրավիճակում եւ որքան չի հակասում Ռուսաստանի ազգային շահերին։ Գումարած Արշալույս մի ուրիշ բան կա էլ այս ամենի մեջ։ Հիմա եկեք անկեղծ հետեւյալ հարցը տանք, գուցե հռետորական հարցը տանք։ Անկախ նրանից, թե մենք մեր ընկալումներում ինչ ենք ակնկալում Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից։ Եթե այսօր Հայաստանում չլինի ռուսական գործոնը, ինչ եք կարծում, կա մեկ այլ գործոն, որը կարող է փակել Թուրքիա եւ Ադրբեջանի ախորժակը։ Ես չեմ ուզում այս հարցին մենք պատասխանենք, կարող ենք օդում կախված թողնել։ Եվ շարունակությունը պատասխանի, երբ որ ասում էր, որ եթե չի կատարում դաշնակից իր պարտականությունները, այսինքն ազգային ժողովում, ինչպես իջեցրեցիք, ապա ուրիշ դաշնակիցներ կգտնեն։ Դա տղայական կեցվածք է կներեք բառիս համար, որովհետև դու եթե դիմում ես, դիմի, դու ընթացակարգ սկսի, ոչ թե Պուտինի հետ խոսի, ասի մենք կարող ենք դիմել, թե չենք կարող դիմել, դիմի, փաստի առաջ կանգնեցում։ Փաստի առաջ կանգնեցում։ Դիվանագիտական ինքնիշխան ընդհանրապես սուվերենության հարցին ենք անդրադառնում, հա, որովհետև մենք այո հասկանում ենք բոլորս, որ նոյեմբերի 9-ից հետո մենք սուվերենության բավական լուրջ հետընթաց ենք ունեցել եւ կորուստ ենք ունեցել։ Եվ ինքնիշխան դիվանագիտություն վարելու առումով մենք այո ունենք բավական լուրջ խնդիրներ ու էլի նորից ուզում եմ այստեղ միջազգային իրավունքի հարցին անդրադառնալ, վերջին կրկին օրերին անընդհատ ասում են իսկ ինչու այդ գործիքը չի կիրառվում։ Ես շատ հաճախ նորից այդ հարցն եմ բարձրացնում, սովորաբար մարդիկ ընկալում են, որ եթե դու այդպես բարձրակոչ գոռում ես եւ աղաղակում ես, այնպես էլ չի, որ բավական բարձր ես գոռում, հա, այդպես տարբեր հայտարարություններ ես անում, որ խախտվել է քո երկրի սուվերեն տարածքը, այնպես չի, որ դա այդպես հանցագործության մասին հայտարարություն է եւ պարտավոր է դատախազությունը որպես այդպեսին գնալ եւ հա, այսինքն միջազգային նաեւ իրավունքի տեսանկյունից եմ ասում, գնա եւ գործառույցի դու պարտավոր ես այդ բոլոր ընթացակարգերը իրականացնել։ Միջազգային իրավունքի գործիքները գործում են, երբ որ դու դրանք աշխատեցնում ես, երբ որ դու դրանք չես աշխատեցնում, ուղղակի պարզապես կարող են չգործել։ Բայց մյուս կողմից, երբ դու դրա մասին աղաղակում ես մայիսի 12-ից սկսած, բայց դրան հաջորդում են տարբեր հայտարարություններ, որոնք ուղղակիորեն ինչ որտեղ արդարացնում են, լեգիտիմացնում են նույն անցակետերի դնելը, ստացվում է, որ նաև միջազգային դերակատարների համար ընկալում է առաջ գալիս, որ ուրեմն գուցե այնտեղ իսկապես վիճելի են այդ տարածքները եւ շատ ուղղորդված եւ հստակ հասցեական հայտարարություններ պարզապես չէինք կարող ակնկալել, որովհետեւ արդեն իսկ մենք մեր տնային աշխատանքը բավարար չէինք իրականացրել։ Եվ ուզում եմ այստեղ նորից անդրադառնամ, որն է լինելու գինը այս նոր հրադադարի։ Հա, երեք արդեն իսկ կառավարության նիստում հայտարարվեց դեմարկացիա, դելիմիտացիա գնալու հստակ որոշումը, որ առաջարկ է արվել Ռուսաստանից, ինչը եւս էլի խնդիր է, որովհետեւ մայիսից ի վեր, երբ խոսվում էր դեմարկացիա դելիմիտացիայի գնալու ընդհանրապես գործընթաց սկսելու մասին, անընդհատ ասում էինք, որ սա չի կարող լինել մեկ պետության ուժի կիրառման եւ այլ որևէ կերպ անընդունելի միջազգային իրավունքի տեսանկյունից անընդունելի գործողությունների ընթացքում։ Ինչ ենք ունենալու հիմա մենք։ Մենք կարծում ենք պետք է հետևյալը անենք, մեր ուժերը ճիշտ գնահատենք եւ ըստ այդ ուժերի գնահատման մենք կկատարենք քայլեր։ Այսինքն, եթե 1 տարի հետո այս նույն ստուդիայում մենք նստենք ու խոսենք այն մասին, որ ինչ լավ կլներ, եթե մի տարի առաջ գնայինք այդ համաձայնությանը, այսեղ է խնդիրը։ Իսկ երբ որ դու կարողանաս ճշգրիտ գնահատել քո ուժերն ու հնարավորությունները, քո դաշնակիցների եւ բարեկամների եւ հակառակորդների, այսպես եմ, ուժերի հարաբերակցությունը, միջազգային բալանսը, այս ամեն ինչ պետք է հաշվարկել, որ մի տարի հետո հիմա չհավաքվենք, ասենք դե սխալ արեցինք, էլի մի տարի առաջ պետք է դրան գնայինք։
Հիմա ես չգիտեմ Հայաստանը ինչքան ուժ ունի, ինչքան հնարավորություններ ունի հակազդելու այս ամեն ինչին։ Ես չգիտեմ, ասենք, ինչ են խոսում ի վերջո Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարները, որովհետեւ շատ բան փակ է պահվում, այո, որոշ բաներ մենք կարողանում ենք պեղել, գտնել, լիքեր անել, այսինքն, հա, բայց մեծ հաշվով մենք չգիտենք թե ինչ են խոսում երրակոմ ձևաչափով այս բանակցություններում։ Այսինքն, եթե Հայաստանի իշխանությունը այսօր համոզված է, որ եթե այսօր չգնա ամենացավալի զիջումների, բայց մի տարի հետո ինքը կամ հաջորդ իշխանության գնալու է ավելի վատի, նշանակում է այս իշխանությունը Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ թույլ է տալիս հերթական, ինչ ասեմ, հանցագործություն բառը չեմ ուզում ասել, հերթական շատ վատ բանն է թույլ տալիս։ Ինչպես մենք միշտ ասում ենք, ինչ լավ կլներ 97-ին գնայինք հաշտության։ Այսինքն մենք չգիտենք մեր հնարավորությունները այս պահին։ Այ եթե իմանանք, գուցե ճիշտը գիտեք որն է օրինակ։ Ուրեմն համբերատարորեն սպասել, զինվել, ռևանշի եւ մտածել, որ մենք կարող ենք ռևանշ անել, ինչպես Ադրբեջանը արեց 94 թվականից հետո սպասելով 20 քանի տարի, 26 տարի, հա։ Սա էլ է տարբերակ։ Եվ ընդհանրապես, երբ որ մենք սա քննարկում ենք, մենք պետք է առնվազն 3 տարբերակ քննարկենք։ Տարբերակ առաջին։ Մենք ուրեմն մոռանում ենք, որ խաղաղություն է լինելու, մենք պատրաստ ենք լինելու մենք եւ մեր որդիներին զոհել հանուն ավելի ուժեղ Հայաստանի։ Երկրորդ տարբերակ։ Մենք ուրեմն համաձայնվում ենք, ուրեմն ամենավատթարագույն տարբերակին այս պահին եւ գնում ենք կարգավորման։ Եվ երրորդ տարբերակ, մենք ուղղակի վերջնականապես դառնում ենք Կալինինգրադ, այսինքն Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող տարածք։ Այս տարբերակները մենք պետք է քննարկենք եւ այդ տարբերակների հետ ամեն ինչի ենթատարբերակները նաեւ քննարկենք։ Օրինակ, հիմա ազգային ժողովում շատերն ասում են, որ մոտավորապես ակնարկում են, որ հիմա դրա ժամանակը չէ, մենք պետք է բան անենք, հա, ուժեղանանք, զարգանանք եւ փորձենք վերականգնել որոշ բաներ։ Լավ, հասկանալի է, բայց եկեք հաշվի առնենք։ Մենք դա կարող ենք թե չենք կարող։ Հիմա ես ոչ թե կասկածի տակ եմ գնում, այլ ուզում եմ հասկանալ։ Մենք կարող ենք թե չէ։ Ուժեղանում եւ զարգանում։ Եվ բազմաթիվ գործոններ պետք է հաշվի առնել։ Քո ժողովրդագրությունը, ծնելիությունը, քո դաշնակիցների քանակը, եւ այդ ձայները հիմնականում որտեղից են գալիս։ Գալիս են Հայաստանից հեռացածների շուրթերով, որոնք հիմնականում Ռուսաստանում են, ավանդական սփյուռքի, որոնք պատրաստ չեն մեծ ներդրում անել, որոնք պատրաստ չեն գալ եւ ասենք Սյունիքի լեռներում 3000 մետրի վրա կանգնել, որոնք պատրաստ չեն իրենց երեխաներին ուղարկել Գեղարքունիքի լեռներ, որտեղ երեխեքը սառում են ձմռանը։ Հասկանում եք, այս ամեն ինչը պետք է անկեղծորեն բան անել, թե չէ ամեն ինչ դարձրել ենք մենք բանի ուռա պատրիոտական։ Այդ անկեղծորենն է ամենամեծ խնդրեմը թերևս մեր հասարակության, որովհետև վերջերս հենց դրա մասին էինք խոսում մեր հաղորդումներից մեկի ժամանակ, որ մենք ընդհանրապես ամեն ինչի շուրջ ենք կեղծ նարատիվներով խոսում, կեղծ օրակարգերով եւ չենք ուզում իրականության դեմարտեմ հստակ դիտարկել, ինչ է մեզ սպասում եւ ինչին պիտի համաձայնենք կամ չհամաձայնենք, բայց ի վերջո նույն դեմարկացիա դելիմիտացիայի մասով մենք կարող ենք գուցե գոնե հիմա դնել հստակ առնվազն 3 պահանջ, որ դա չի կարող լինել ուժի կիրառման սպառնալիքի ներքո, ինչը այսօր է տեղի ունենում, որովհետև չի կարող լինել դեմարկացիա եւ դելիմիտացիա ուժի սպառնալիքի ընթացքում, ինչը նաև հաստատում է Եվրախորհրդարանի պատգամավորների հայտարարությունը, որ սա առնվազն բորդերիզացիա է, այսինքն ուժով սահմանների գծում է, որը դեմարկացիա դելիմիտացիայի process-ի հետ որևէ կապ չունի։ Երկրորդ պահանջը, որ սա պիտի լինի որևէ կերպ չառնչվող եւ Արցախի խնդրի հետ որևէ կերպ դրան չվերաբերի, այսինքն Արցախը բոլորովին այլ հարց է եւ մենք գծում ենք բացառապես Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները եւ Արցախը այստեղ չի կարող ընդունելի որևէ բան տարբերակ դիտարկվել եւ երրորդ հարցը, որ պետք է լինեն միջազգային դերակատարներ, այսինքն չի կարող մեկ պետություն, որը ունի բավական լուրջ սուբյեկտիվ շահեր այս տարածաշրջանում, ունենա վերահսկողություն այդ process-ի վրա։ Գային է, ինչ դուք ասում եք, այսինքն այդ պահանջները, որ այդ պահանջների շրջանակներում պետք է աշխատենք Ադրբեջանի, Ռուսաստանի կամ այլ դերակատարների հետ, դա կարելի ասել այս իրավիճակում մեր բավական ցանկալի
ցանկալի կարգավիճակ կլինի կամ իրավիճակ կլինի Հայաստանի համար։ Ես կարծում եմ դա մինիմալ բանն է, որ կարող ենք գոնե անել։ Բայց կարող ենք անել թե չէ, սրան եմ ես ուզում գալ, որովհետև տեսեք, եթե մենք այս հարցերը պետք է դնենք այլ ուժի սպառնալիք չպետք է լինի, այլ պետք է լինեն ինչ-որ որոշակի սկզբունքներ, միջազգային այլ դերակատարներ եւ այլ, պետք է հասկանանք առաջին հերթին ինչպես է դրան վերաբերում Ռուսաստանը։ Եթե Ռուսաստանը, որը սրա խավորն է, այսպես ասած, այս գործընթացի, հա, դրան վերաբերվում է նեգատիվ եւ չի աջակցելու Հայաստանի դիրքորոշման այս հարցում, իսկ Պուտինը հայտարարեց, որ գոնե այս հարցում մենք կարող ենք լինել, մենք երեքով կարող ենք լուծել այս հարցը, այսինքն ոչ Թուրքիան ներգրավի, ոչ այլ դերակատարներ, որովհետեւ քարտեզները Ռուսաստանի գլխավոր շտաբում են, ապա դժվար է լինելու եւ շատ դժվար, որովհետեւ մենք գնալու ենք դեմ Ռուսաստանին այս հարցում եւ Ադրբեջանին տվյալ պարագայում։ Մենք չունենք Ռուսաստանի աջակցությունը այս հարցում, ինչպես Ադրբեջանը կունենար Թուրքիայի աջակցությունը։ Երկու պահանջով կարող ենք ունենալ, որ սա առանձին է Արցախյան հակամարտությունից։ Կարծում եմ այստեղ հնարավորություն կա։ Սա պիտի լինի բացառելով ուժի կիրառումը։ Կարծում եմ այստեղ հնարավորություն կա Արցախի մասով, բայց ելի դժվար է, որովհետև Ադրբեջանի պատկերացմամբ ինչպես կարող է դելիմիտացիա դեմարկացիա լինել առանց Արցախի հարցը իրենց համար փակելու, բայց կարծում եմ այստեղ հնարավոր է Հայաստանի եւ Ռուսաստանի դիրքորոշումները համընկնեն, որովհետեւ Ռուսաստանին էլ իր շահերից ելնելով ձեռ չի տալի Արցախի խնդիրը մեկին միշտ փակել։ Երբ փակում ես, ապա զորքերը տենտերից դուրս ես բերում եւ վերահսկողացան լծակները հայկական բնակչության հետ մեկտեղ։ Այստեղ Ռուսաստանի համար շատ կարեւոր է երկրորդ մասը դելիմիտացիայից եւ դեմարկացիայից բացի։ Դելիմիտացիան, դեմարկացիան պետք է որպեսզի գան նաեւ իրենց զորքերը գուցե մեր հետ կանգնեն այդ սահմանի վրա եւ կրակոցներ չլինի, լրացուցիչ գլխացավանք չլինի։ Իրենց համար շատ կարեւոր է ճանապարհը, որ Ադրբեջանը կստանա մեր տարածքով դեպի Նախիջևան, որ այդ ճանապարհը կլինի դա էքստերիտորիալ բնույթի ինչ-որ ճանապարհ, կլինի դա, չգիտեմ, միջանցք եւ այլ, բայց կարեւոր է, որ իրենց ուրեմն սահմանապահները կանգնեն եւ հսկեն այդ ճանապարհը, ինչպես հսկում են դեպի Լաչին ճանապարհը, որովհետեւ Ռուսաստանը միանգամից ստանում է երկու ճանապարհի նկատմամբ հսկողություն, որոնք կենսական են Հայաստանի եւ Ադրբեջանի համար։ Ոչ միայն ճանապարհներ, այլ երկրների արդեն Թուրքիա եւ Ադրբեջանը, որտեղ ցանկացած պայքարը պատկեր։ Իսկ երբ որ Ադրբեջանը այստեղ ասենք 4 տարի հետո փորձի ասել, գիտեք ինչ պետք է դուրս բերեք ձեր զորքերը Արցախից, որովհետև ես էլ չեմ ուզում որ մնա, այսինքն սա հավելյալ լծակ է, որ ասել այո, կբերեմ, բայց նաև այս ճանապարհից կհանեմ իմ զորքերը եւ ճանապարհը կփակվի։ Այսինքն այստեղ շատ բարդ, բայց մյուս կողմից բավական պարզ, այսինքն նպատակադրումների տեսանկյունից աշխարհաքաղաքական կամ տարածաշրջանային գործընթաց է, որը Հայաստանը, ինչպես Թաթուլ ասաց, պետք է ճիշտ գնահատի իր ցանկությունները եւ հնարավորությունները, որովհետեւ եթե մենք գնանք ցանկությունների հետևից հնարավորությունները չգնահատենք, այլ մի տարի հետո կխոսենք կորուստների մասին։ Ես այստեղ հիշեցի, կներեք վերջին բանը ասեմ, ուրեմն երբ որ Պուտինը ժամանակին եկավ իշխանության Ռուսաստանում, դրա մասին նաև գրքեր կան գրած այդ էպիզոդի մասին, Չինաստանի հետ խնդիր ուներ ինքը, սահմանային խնդիր ունեին։ Պետք էր այդ դեմարկացիան անել եւ այլ։ Ինքը գնաց բավական ցավոտ այդ ժամանակ լուծումների, զիջեց ինչ որ տարածքներ Չինաստանի համար, իրան քննադատում էին դրա համար եւ լուծեց այդ հարցը։ Այսինքն խնդիրը կարգավորեց, դեմարկացիան արեցին։ Եվ երբ արդեն անցավ ինչ-որ ժամանակ մարդիկ սկսեցին գրքեր գրել, արդեն նայում են, ասում են, ինչքան ճիշտ բան արեց, որովհետև հասկանում էր, որ Չինաստանը հզորանում է, ուժեղանում է եւ հետագայում ավելի մեծ է լինելու Չինաստանի ախորժակը, ասելու է այս տարածք չի, նաեւ այս տարածքն է։ Դրա համար մենք պետք է հասկանանք, հա, այս փոքր մեր ուրեմն տարածքում ինչպես վարվել, որովհետև իսկապես եկող օրվա պատերազմը նաև դա ցույց տվեց հաջորդ օրվա գինը ավելի բարձր է քան նախորդ օրվա։ Այստեղ շատ կարևոր է մի պատմական բան ավելացնել, հիմա շատ է քննարկում եւ դա շանտաժի, վիրավորանքի, դիմացինին իբր քիչ հայրենասերի տեղ դնելու բան է։ Գիտեք, այնքան շատ թեմաներ կան, այնքան կեղծ օրակարգերի, կեղծ իրականության մեջ ենք ապրել, չգիտեմ, որը թողենք, որը խոսենք, բայց արժի որ բոլորի մասին խոսենք։ Հարցնում են, ասում են, ո՞րն է Հայաստանը քո համար օրինակ, հա։ Դից հարցեր են տալիս, հա։ Դու ո՞նց ես հիմա պատկերացնում քննարկումների ժամանակ։ Օվկիանոսից օվկիանոս։ Չէ, օվկիանոսից օվկիանոս չէ։ Ես իմ պատասխանը շատ պարզ է։ Հայաստանը այնտեղ է, որտեղ կանգնած է հայ զինվորն ու հայ սահմանապահը։ Ու այդ Հայաստանը շատ կարող է շատ փոխվել։ Հիմա 1918 թվականին այդ Հայաստանը 10,000 քառակուսի էր։ 1920 թվականին 60,000 էր։
Հետո 20 թվականի աշնանը դարձավ 29, 25000, 30000, հետո դարձավ 42000, հիմա դարձել է 30000 պլյուս 3000, որ մանդատը տվել ենք Ռուսաստանին։ Այսինքն մենք միշտ պետք է հաշվի առնենք, որ այս ամեն ինչը հավերժական չէ։ Դու կարող ես, այո, ժամանակի ընթացքում գնալ, ստիպված լինել գնալ ցավալի զիջումների, որպեսզի կարողանաս քո կյանքը կանխատեսելի դարձնել։ Հիմա, եթե մենք հրաժարվում ենք բոլոր տեսակի առաջարկներից ու մի տարի հետո արդեն խոսում ենք ավելի մեծ կորուստների մասին, ավելի լավ չէ այսօր ընդունենք դա, որպեսզի ավելի մեծ կորուստներ չգնանք, չէ՞։ Եվ այս մթնոլորտը, որ կա Հայաստանում եւ հայկական աշխարհում, ոչ մի ձևով չի օգնում, որ այս իշխանությունները գնան նման քայլերի, որտեղ այս իշխանությունները պոպուլիստներ են եւ նրանք յուրաքանչյուր քայլի հետևում տեսնում են իրենց ռեյտինգը հանկարծ չընկնի։ Եվ այս իմաստով ես կարծում եմ շատ դեպքերում մենք բոլորս լավ բան չենք անում եւ իշխանություններին թույլ չենք տալիս գնալու ցավալի զիջումների։ Ես շատ կարող եմ վտանգավոր բան եմ ասում։ Շեշտադրում պիտի անենք, որ այո զիջումներ եւ ընդհանրապես քաղաքականությունը որպես այդպեսին կոմպրոմիս է ինքնին, բայց դու պիտի կարողանաս բարձրացնել խոխնդիրները։ Պարզ օրինակ բերեմ, ընդամենը 2 շաբաթ առաջ քննարկվում էր, որ իրավական, բացառապես իրավական հիմք ունեցող քարտեզները դրանք 20-ականների, Խորհրդային Միության 20-ականների քարտեզներն են։ Անցավ 1 շաբաթ դրանից եւ 1 շաբաթ ամբողջ շաբաթվա ընթացքում հնարավոր բոլոր հարթակներից ամենաբարձր վարչապետի բերանով, աղքի հայտարարությամբ եւ այլն գրվեց, որ այն տարածքները, որտեղ հիմա դրվել են անցակետեր, դրանք խորհրդային քարտեզներով ադրբեջանական տարածքներ են, մինչդեռ 20-ական որևէ քարտեզում դրանք ադրբեջանական տարածքներ չեն։ Այսինքն մենք էլի հետ քայլ արեցինք։ Որքան կարող ենք մենք այդքան հետ քայլ անենք։ Այսինքն դուք ասացիք, որ բանակը վերջապես իսկապես կռվեց եւ դա շատ կարեւոր է եւ այսօր մենք հնարավոր բոլոր միջոցներով, ներուժով, հանրային խոսքով եւ այլն պիտի կանգնենք մեր բանակի կողքին, որովհետեւ սա իսկապես կարեւոր է, որ պատերազմից հետո այդ բավական լուրջ պարտությունից հետո մեր բանակը վերջապես կարողացավ իր մեջ ուժ գտնել եւ նաեւ հրաման ստացավ վերջապես, որտեղ հասկանում ենք, որտեղ նաեւ դա էր խնդիրը։ Ինչ անենք այս իրավիճակում, չի կարող անընդհատ հետ քայլ լինել, չի կարող անընդհատ կոմպրոմիս լինել, չի կարող անընդհատ կոմպրոմիսի լինել, հա մենք հիմա գնում ենք անverջ կոմպրոմիսների։ Այստեղ հետևյալ խնդիրը գոյություն ունի ներքաղաքական տրամաբանությունը, որը պոպուլիստական իշխանության դեպքում շատ հաճախ գերակշռում է նաև արտաքին քաղաքական խնդիրների նկատմամբ եւ մենք դա տեսել ենք մինչեւ նաև պատերազմը։ Տեսեք, երբ որ ասում են, ենթադրենք, որ հա 20-ական թվականների քարտեզներով պետք է որոշվի, բայց հետո երբ Ադրբեջանը տեղադրում է այդ անցակետերը, ասում են, գիտեք ինչ է, իրենց տարածքն է, այստեղ ես հիշում եմ բազում նախկին իրադարձությունները, երբ մարդու իրավունքների պաշտպանի ենթադրենք գնում էր Սյունիք կամ Գեղարքունիք, ասում էր, գիտեք ինչ, խնդիր կա, եկել հասել եմ մարդկանց տների մոտ, չգիտեմ, մի կրակոցով կարող են խփել մարդուն, հա, ուրեմն գնդակահարել եւ այլ եւ դա ստրես է այնտեղ ապրող մարդկանց համար։ Քանի որ մենք գտնվում էինք նախընտրական վիճակում այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, իշխանությունները ասում են որևէ խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, մարդկանց որևէ։ Հիմա չենք գտնվում նախընտրական իրավիճակում, բայց երբ անընդհատ ասում ենք, որ նաև ես ինքս եմ բարձրաձայնել, որ մարդու իրավունքների հարցը մեզ համար միջազգային դիվանագիտական հարթակներում պիտի լինի ամենամեծ եւ ամենաուժեղ գործիքը եւ մենք անընդհատ հատկապես անցակետեր տեղադրելուց հետո անընդհատ պիտի խոսենք նրա մասին, որ այս գյուղերի բնակիչները, եթե հիմա այո պետությունը եւ երեք նաեւ Civilnet-ի լրագրողներ փաստել տեղում, որ այո իշխանությունը հիմա իրականացնում է հնարավոր բոլոր քայլերը բենզին տրամադրելով, սնունդ հասցնելով, դեղորայք եւ այլն, այսինքն կենսապահովման խնդիր չունեն տվյալ գյուղերը, բայց այս գյուղերի բնակիչները կյանքի իրավունքի խախտման ամենօրյա ռեժիմի տակ են ապրում, արժանապատվության իրավունքի խախտման ռեժիմով են ապրում, ինչը հիմնարար իրավունք է եւ այս մասով մենք կարող ենք դիմել միջազգային հարթակներին, ասածս այն է, որ մենք այդ գործիքները չկիրառելով անընդհատ հետ քայլ ենք անում, որը ընդունելի չի։ Դուք այդ գործիքները կարող եք կիրառել, երբ որ դու ուժ ունես դա կիրառելու համար։ Հիմա
Երբ որ դու պարտված ես, դու ավելի շատ ուժում ես։ Տեսեք, շատ པարզ օրինակ բերեմ, հա, 25 տարի մենք մեր դիվանագիտությունը հիմնականում այդպես նախահարցակ չէր, հիմնականում որոշակի արձագանքող էր ըստ էության, որովհետև մենք խնդիր էինք դրել մեր ստատուս քվոն պահելու զուտ, մեր գերագույն խնդիրը ստատուս քվոն պահել էր, որի դեպքում հնարավորինս պետք է նախահարցակ չլինեինք, ինչը լրիվ ընդունելի էր որպես ռազմավարություն եւ մարտավարություն։ Այսօր մենք որպես պարտված կողմ, որտեղ խախտվել են, տոտալ խախտվել են մարդու իրավունքները, մենք ուղղակի ամենաբարձրը պիտի աղաղակենք այս մասին։ Սա է հարցը։ Համաձայն եմ եւ աղաղակելու հետ կապված, այո, մենք ունենք ռեսուրսներ, բայց այդ ռեսուրսները չի օգտագործում ցավոք։ Եվ տեսեք, մենք ունենք ցանցային սփյուռք, որը կարող է շատ մեծ օգտակարություն բերել, բայց հիմա օրինակ առաջ են տանում, ասենք, Մեծ Բրիտանիայում հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրը, ու հասկացանք դա, բան չունեմ ասելու, բայց այսօր Հայաստանի թիվ 1 խնդիրը հայոց ցեղասպանության ճանաչումն է, դրա վրա ռեսուրս ծախսելն է, թե ուղղակի մի բան կա, որ ուղղակի ստեղծվել է այնտեղ պահը, որովհետև այո, Թուրքիայի նկատմամբ որոշակի ճնշումներ, որտեղ աշխարհը նաև հասկացավ, որ անկառավարելի է դարձել այս պետությունը եւ պետք է ինչ-որ մի բան անել։ Այս դեպքում ես համարում եմ, մենք պետք է հստակ էմոցիաները թողնենք մի կողմ եւ հստակ հաշվարկ կատարենք։ Դրանից մենք ինչ ենք շահում եւ ինչ ենք ստանում։ Եվ ես ուզում եմ այստեղ մի հատ հարց դնել, թողնելու դա հետագա քննարկման։ Ինչ է Հայաստանի Հանրապետությանը տվել, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ սփյուռքը իմիտացիոն Հայաստան է, եթե կարելի է, եթե վիրավորական չէ, էլի, հա։ Իմիտացիոն Հայաստանը, ինչ է տվել հայոց ցեղասպանության հարցը 98 թվականին Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգում դնելը, 20 երկիր ավել է ճանաչել, լավ ճանաչել, ինչ է մեզ տվել։ Հիմա եկեք նայենք, վերադառնանք կյանք, վերադառնանք Հայաստան, այս վիճակ եւ հարց տանք, մեզ ինչ է տվել։ Արդյոք պետք չէր ավելի ներգրավվել Թուրքիայի հետ դիվանագիտության մեջ, որպեսզի մենք թույլ չտայինք, որ Թուրքիան 100% լիներ Ադրբեջանի կողքին, միգուցե մենք ենք նաև մեղավոր, որ չենք պահել, որպեսզի 99%-ով անցնի։ 2009-ին այդ փորձը իրականացվեց եւ հիմա ուղղակի ժամանակ արդեն սպառվում է ու նոր թեմա չեմ ուզում մենք սկսենք քննարկել, ըստ էության շատ վստահ չեմ, թե եթե մենք կարողանանք այդ հարաբերությունները կարգավորել, մենք Թուրքիան այսօր չէր ներգրավի։ Ընդհակառակը գուցե ամեն անգամ այդ Դամոկլյան սուրը որպես ցեղասպանության ճանաչման հարց իր վրա կախելով միշտ խուսափել է ուղիղ աջակցել Ադրբեջանին։ Սա գուցե քննարկելու հարց է, բայց պատերազմը ցույց տվեց, որ ոչ մի ձևով չի աշխատել դա։ Ուզում եմ եւս մի հարց տարածաշրջանի այս ամբողջ process-ը հասկանալու եւ առաջիկա մեկ շաբաթ իհարկե հաջորդ շաբաթ կքննարկենք, սպասվում է Թուրքիա-Իրան հանդիպումը, Էրդողանը այցելելու է Իրան եւ ինչպես ասվեց իրենց բաց հայտարարության մեջ, ակնկալվում են հարաբերությունների ընդլայնման համաձայնագիր։ Սա ըստ էության ենթադրում է, որ կրկին փոխելու է տարբեր դիրքորոշումներ տարածաշրջանում եւ վստահաբար ուղիղ ազդեցություն է ունենալու մեր վրա։ Ինչ ենք սպասում այստեղից եւ ավարտենք։ Նրանց շահերը համընկել է այն առումով, որ Թուրքիան եւ Իրանը ունեն հիմա շահերի հստակ համընկնում մեկ խնդրի շուրջ 3+3-ն է դա։ Նրանց համար շատ կարևոր է, հատկապես Իրանի համար շատ կարևոր է տարածաշրջանային խնդիրները լուծել տարածաշրջանային պետություններով, հատկապես գերտերություններով տարածաշրջանի, այսինքն իր համար Թուրքիայի հետ ունեցած տարաձայնությունները այստեղ երկրորդական պլան են գնում, չեն կորչում իհարկե, բայց երբ որ խոսքը գնում է կոնկրետ այս տարածաշրջանի նկատմամբ դոմինանտություն հաստատել եւ հատկապես արևմուտքին հեռացնել այս տարածաշրջանից, հա, եւ այստեղ կարծում եմ մեծ հաշվով արևմուտքը մեծ դիմադրություն սրան ցույց չի տա, կարող է փորձի ուրեմն Վրաստանի միջոցով, հա, փորձի չհամաձայնել եւ այլ, բայց մեծ դիմադրություն դժվար թե ցույց տա, որովհետև ինչու արևմուտքին կոնկրետ տվյալ դեպքում Եվրոպական միությանը շատ ավելի կարևոր է, որ նման անկանխատեսելի վիճակով եւ նման ագրեսիվ հռետորաբանությամբ Թուրքիան շարժվի դեպի արևելք, քան թե գնա դեպի արևմուտք։ Այսինքն իր համար
որքան հեռու եւ որքան իր ամբիցիաները բավարարված լինեն այլ պետությունները, Աֆղանստան կլինի, չգիտեմ, Հարավային Կովկաս կլինի, Սիրիա կլինի եւ այլ, թող այնտեղ բավարարի իր ամբիցիաները, ոչ թե փորձի Եվրոպական միության հետ ինչ որ խնդիրներ լուծել։ Այսինքն այստեղ եթե մենք այս ամեն ինչը հասկանում ենք եւ ըստ այդմ սկսենք գործել, հիմիկվանից փորձենք հասկանալ, գործել, քննարկել, ապա գուցե վաղը զոհասեղանին չլինենք։ Բայց եթե մենք չհասկանանք եւ փորձենք, չգիտեմ, բռնել մի տեղից, որտեղից որ մեզ չեն ուզում, որ մենք բռնենք, հա, տվյալ դեպքում արևմուտքի պոչը, այսպես ասած, կարծում եմ ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ։ 1920 թվականին պոչի մասին ես ուղղակի պոչին անդրադառնամ, 1920 թվականին դաշնակցական հայրերը, երբ որ կորցրեցին Հայաստանը, նրանք սկսեցին իրենց դատապարտել ի տարբերություն այս իշխանությունների, որոնք պարտության մեղքը բոլորի վրա են գցում, սկսել են նույնիսկ արդեն գերիների վրա գցել, դաշնակցական իշխանությունները մինչև 20-ական թվականներին հսկա գրականություն են թողել, որտեղ իրենք ինքնակննադատել են, որ մենք ինչ սխալներ թույլ տվեցինք եւ պոչի հետ կապված ասում է մենք բռնել էինք մի փեշ, մեկի փեշը եւ այդ փեշը մեր ձեռքից գնում էր, էլի։ Հիմա նույնպես այդ վիճակում չհայտնվենք։ Մենք այո, շատ դաժան է իրականությունը, դաժան է մեր վիճակը, բայց երկիրը չես կարող վերցնել տանել։ Հասկանանք, որ այդ փեշը բացառապես մենք մեր վրա պիտի հույս տնենք, փեշը մեր բանակն է եւ մեր բանակի եւ նման հայտարարություններով, որոնք գերիներն էին վերց ուղիղ հարվածում ենք հենց բանակին, որտեվ եթե վաղը մենք անցնենք պրոֆեսիոնալ բանակի, որևէ մեկը չի գնալու այնտեղ անգամ, եթե միլիոն աշխատավարձ ստանա, որովհետև հասկանալի է թե ուր է գնում այս process-ը, բայց երևի ավարտենք։ Ավարտենք ուղղակի մեկ նախադասություն է նաև ես ուզում ասել, անվտանգության իմաստով ձևաչափերը եւ երկկողմ խոսակցությունները անվտանգության կարևոր գործիքներ են լավ բանակ, ուժեղ բանակ ունենալու հետ։ Երբ որ դու խոսում ես Թուրքի հետ, հա, ուղիղ խոսում ես Թուրքի հետ, դա անվտանգության լուրջ գործիք է։ Իհարկե, բոլորը վախենում են, ասում են, վայ, բա ինչ ես խոսելու։ Ու այդ մարդիկ են ասում, որոնք պատրաստ են Արևմտյան Հայաստանը ազատագրել։ Այսինքն մենք մի կողմից ուզում ենք Արևմտյան Հայաստանը ազատագրել, բայց մյուս կողմից վախում ենք Թուրքի հետ խոսել։ Այստեղ շատ էլի խոսում ենք հակասությունների եւ ինչ ասեմ, պատրանքների, իլյուզիաների եւ կեղծ կարգերի մասին։ Պետք է վերադառնալ հողի վրա, սթափ ուղեղով, այս ծանր իրավիճակում պետք է ճիշտ որոշումներ կայացնել եւ Արշալույսի շատ լավ բառ օգտագործել, որպեսզի մեզ չդնեն այդ զոհասեղանին եւ մեզանից կտրեն, ոտներս կտրեն, գլուխներս կտրեն, ձեռքերս կտրեն, որ գոնե կարողանանք այս Հայաստանը պահել եւ գոնե կարողանանք պահել այն ինչ որ Արցախից մնացել է։ Այո, վերադառնանք իրականություն, չխուսափենք խնդիրներին առնչվելուց, ցավոք ժամանակը սպառվեց, հետևեք մեզ ամեն շաբաթավերջում։